ինքն իր ավտության դրվակ կա մեջը։ Ոչ մեկ ձեզ չի կանչել քննության։ Ու ինքը ֆլեշ ընկերության չոր աշխատակիցն է կողմ։ Հարցեք դուք, ոչ դեր չի ինչի մասին։ Մերն եմ օրենքի։ Ինչպես։ Ինչու են ձեր դեմ դիմում գրում, պարոն։ Ինչի մանա։ Մի բան դիմում են գրել, ի՞նչ ասում։ Պարոն Բեգլարյան, 1 տարի արդեն անցել է Սերժ Սարգսյանի հրաժարականից։ Այս 1 տարվա ընթացքում ի՞նչ է փոխվել։ Ոչինչ չեմ խոսելու։ Սեսյուն ձեզ, ոչ մի բան չեմ խոսել։ Դատա, դատի ժամանակ գնացեք, դատը հետևեք եւ արձանագրեք իրական փաստը։ Լավ, իսկ տնտեսական քաղաքականությունը ձեզ բավարարում է այս 1 տարվա ընթացքում։ Այո, ես ուզում եմ որ բավարարի, չբավարարի գնացեք, բարձրացեք։ Լավ, դժոր, դժոր եք դառնալու։